Kristallayn hamov jur patmakan aghpyurits անես վերջի շրջանում հա դատականությունը սկսվել է, այդ փորձել եմ հետաքրքրվել կամ ովքեր որ մարդիկ որ մասնակից են եղել, ասում եմ բավականին սկզբունքային եւ վճռականություն ունեցող դատավոր է, կարծում եմ որ գիտեք ապացուցելու առլևս անհրաժեշտություն էլ չկա, որովհետեւ միակ վկան չի կարողանում դատավարական կոպիտ սխալներով է իրավունքը չունել որպես վկա հանդես գալու. Data coșii masnakisnere bolor nasme vorbind nemanatip glarum chi yegel khni chzrnutsam nemanatip glarum chi haytnaberum ev hete babar apasutselu arten karikel chi kal batsugakan baza irenk chunen sa khntire vorner amen kerp uzumen datalanov ha ints tekus 1 dram datvatsutyun da hamarvume datvatsutyun hetaga arten khayler irants hamar aveli durin kdarnan bats qartsume vor irank charachas khalume vorovetev etpes chin ev megadrogh kogma tesak asik 150000 dram da qartsume enk vor padjikruma ir napatakin ktsarrayi en vor asma ini naidzesya eti inch a nshanakum aisink yes piti lrrem ha duk mtatsume enk vor 150000 dramov instu ganetsik ha yes mi khramatum nes tganeri het em yev batsi et inch tsanachov mart e yerpevi kret chi karogh mtatsel vor yes karogh em im paykari yerpevitse het kanunen voch mi stahak nmanatip stahak amena verevi stahakits ksats yev mnatsats irapa marmineri stahaknere vor eskan zamanak portsetsin ameni inch portsetsin ha tens michev jazvay gogutsuner kapetsin spanutsan sparnali kipreves stahakinenk miek ulish gortsovi pres stahakinenk portsum ish vor spanutsun սրանք բոլորը հերքվեցին, ապացուցողական բազա չկա։ Եվ փորձել ինձ լրացնել, դեմ ասում հնարավոր չի, մի խրամատում այնպիսի տղաներ, հետ ենք ամիսներով այդ մարդիկ հալանք են կրել, պատիշ են կրել։ Հիմա ես ինչի համար օրինակ, էլ այսինքն ինչ որ բան փոխվեց, 150000 դրամից տուգանում են ու ես մոռանում եմ իմ հայրենիքը, իմ պետությունը, իմ պետականությունը, այս տակակները վերջուրը տվեցին, չէ՞։ Նոր գրառումներ չան եկել, ինչ որ ախելու միջոց են դարձել։ Գրառումներ դրանից հետո արել եմ, շատ ավելի խիստ գրառումներ եմ արել։ Արել եմ, անում եմ ու անելու եմ։ Քննադատել եմ, քննադատում եմ ու քննադատելու եմ։ Այս իշխանությունները, այս տահակները չեն լինելու։ Սրանք պիտի հեռանան։ Այս ազգադավ իշխանությունները պիտի հեռանան։ Չի կարող 4-5 տարվա ընթացքում մեկ որոշում, ազգանպաստ որոշում այս իշխանությունները չեն կայացել։ Քանդում են։ Հիմա էլ արդեն այս վերջի որոշում, հա, քանի որ ոստիկանությունում աշխատել եմ, հիմա էլ կրոնական, ասենք, պատկանելությամբ, հա, խնդիր չկա, եկեք։ Իշխան աղանդավորներ կան, հեսա բերելու են, սաղին լցնելու են, քանդում են, հասկանում եք, քանդում են։ Չկա այդպիսի կառույց, պետական այդպիսի կառույց չկա, որ կազմակերպված չլինի։ Ուղղակի գիտեք, անընդհատ մենք ասում ենք օր առաջ, վայրկյան առաջ այս տականքներից պետք է մենք փորձենք ազատվել։ Դի հասկանա ժողովուրդը, պիտի հասկանա, պիտի համախմբի այդ հիմարությունները, եթե նա չլինի, ապա ով կլինի։ Օդյոս կերպարներ ենք տեսնում, սա պետք է արդար թարգը տվեք, էլի, վերջացրեք այդ ամեն ինչը, էլի։ Եվ նա չեղավ, ուրեմն բանը Նիկոլը Շարունակի տալ, տվեց, տալիս է, հեշտությամբ տալիս է, հաստորեն։ Գիտեք որ նա, մենք միշտ եթե ազգերի, համաշխարհային ազգերի ընտանիքում մեր դերն ու նշանակությունը, մեր հայի տեսակը չկարողանանք ճիշտ մեկնաբանել, մենք ոչ մի առաջընթացել չենք ունենալու։ Փաստորեն Նիկոլը, իրան օգնող այն դեսպանատները, հա, իրան շատ լավ արդեն հայի տեսակը պարզել էին, որ կարող է հայը դավաճանել, կարող է նաև ծախվել, հայը կարող է նաև կծնել, կարող է մոռանալ իր պետությունն ու պետականությունը, կարող է ստամոքսային մտածողություն ունի, բայց բոլորը չէ, որ այդպես են։ Հիմա ես, իմ պայքարի ընկերները շատ-շատերը, մենք այդպես չենք մտածում, մենք պայքարում ենք պետականության համար։ Սրանք եթե մտածում են իշխանություն ենք ուզում, իշխանությունը իրենց լինի։ Ես պաշտոնի եղել եմ, 2010 թվականից դուրս եմ եղել, շատ ավելի լավ եմ ապրել, քան ոստիկանության համակարգում աշխատելու տարիներին։ Ես բոլոր գայթակղությունների մեջ վաղուց հաղթահարել եմ։ Ես պետություն եմ ուզում, անվտանգություն եմ ուզում, ուզում եմ իմ երեխեքը, մեր բոլորիս երեխաները անվտանգ երկրում ապրեն։ Թուրքն եկել, այսօր վեդիում են, հա, խրախճանք են անում։ Դուք տեսեք, եւ սես որ նայում ես, հա, տեսնում ես, սես մարդիկ հանգիստ իրանց կյանքով են ապրում։ Ապշում ես, մարդիկ իհարկե կարող են։ Ով կարող է սրանց այս տահակներին, ով բերեց իշխանության, մարդիկ չբերեցին արդյոք, իհարկե սա ամենի ծրագրավորված էր, պլանավորված էր, չմոռանաք են Լևոն Տեր-Պետրոսյանի են, հա, ցախավել է ձերտյանի տակ, եսիմ չգիտեմ Պուտինի մերժումը սրտին, հիշում եք էտ ամեն ինչն, էտ ամեն ինչը ծրագրավորված էր, ելեմ ասում, սրանք 2008 թվականին ծրագրավորված էր հեղաշրջումը, պետական հեղաշրջումը, այն ժամանակ ուղղակի կար նախագահ Քոչարյան, որ թույլ չտվեց որպես երկրի ղեկավար, որպես նախագահ
pint kangnets, մենք էլ մեր տեղում էինք pint kangnats իր ապա համակարգը կուր կառուցված էր, կանգնեցինք եւ այս տականքների դեմ պայքարեցինք։ Մենք չտրվեցինք, մենք թույլ չտվեցինք, որ հեղաշրջում տեղ ունենա։ Իսկ սրանք արտաքին ուժերի միջոցով, հա, եւ ներքին այս տարիներ շարունակ այդ գրանտակերները, որ եղել են, ինչով էին զբաղվում։ Պարզ էր, որ տարբեր ուղություններով մխրճվել էին, իրանք իրանց համար սարքեցին հլու հնազանդ, կամակատար թիմեր սարքեցին մխրճված տարբեր գրատեսչություններում եւ ընդամենը մեկ սենս ահազանգով բոլորին ոտքի հանեցին։ Եվ ժողովրդի մոլորից ամեջ, այո, միգուցե նաև արդարացված այդ մարդիկ դժգոհություններ ունեին վերջի 10 տարվա ընթացքում, որ իրանք ուզում էին լավ ապրեին։ Միգուցե նաև, ես չգիտեմ, բայց ինչ ընտրեցիք, հա? Ես իսկապես զրացող էշին գնացիք ընտրեցիք։ Այո, սա չի կարող, հասկանում եք, նա այս ժամանակ հիլ իրա գիրքը կարդացեք, ես նրան գոնե ճանաչել եմ, ես մարդը չի կարող, սա պետական մտածողություն չունի, սա ճանապարհ պիտի անցած լինես, պիտի ինչ-որ քայլեր, շկոլա են ասում, հա, այդ շկոլան պիտի անցնես, որ դու կարողանաս, չգիտեր, ոստիկանություն ԱԱՑ-ը, մինչև հիմա ոստիկանություն ԱԱՑ-ով մեր բերաններն ուզում ա փագի, չես կարող փագել, շատ ա ուշանում։ Իշխանապողությունը շատ ա ուշանում, տով ուզում ա թող գա, է, խնդիրը ես այդ նմանատիպ խնդիր չեմ դնում, սրանցից, այս ազգադավներից, մենք անկախության տարիներից այս կողմ, այսպիսի ազգադավ իշխանություն մենք չենք ունեցել, սրանք հլու հնազանդ, հասկանում եք, բոլորին մեղադրում էր, գնում են դրսեր ուրիշի ոտերն, տեսակալի է ոնց էր ժպիտով, ոնց էր էսը լակոտի տեղ դրած, ոնց էր գալիս, էսը չգիտի էս միամիտ հայվանը, չգիտի, բարևի, չբարևի, ժպտա, չժպտա, հեր նանից էլ է, այս էս շլինքից բրնած, այս էս թապ են տալիս, ինչ ուզում են անում են, ու ցավոք սրտի, այ իրա հերն էլ անիծած է, բա մենք, բա մեր արժանապատվությունը, բա մեր ինքնասիրությունը, բայ հայ ինքնասիրությունը, ասում ենք, մենք հայեր ենք, բա ուր մնա։